Մայրերի օրը այս տարի առանձնահատուկ շփեղությամբ անցավ Յամավա համերգասրահում անցկացված Լիլիթ Հովհաննիսյանի եւ Վաչե Ամարյանի համերգին ներկա ավելի քան 2400 հանդիսատեսի համար։ Հին ու նոր հայտնի եւ սիրված կատարումներ, շքեղ բեմական զարդարանք, բնագավառի առաջատար երաժիշտներն ու պարային խմբերը ոչինչ չեն խնայել համերգին առանձնահատուկ շքեղ տեսք տալու համար։ Հենց նոր վերջացավ համերգը ու սենց բոլոր էմոցիաները դեռ իմ ներսում են, հրաշալի համերգ տեղի ունեցավ։ Ամենակարևոր բանը գիտեք որն էր, որ այսօր հանդիսատեսը 21 պլյուս էր ու այդ հանդիսատեսից ունենալ այս ջերմությունը, մի տեսակ շատ-շատ թանկարժեք է։ Հաշվի առնելով Լիլիթ Հովհաննիսյանի եւ Վաչե Ամարյանի հարյուրավոր երկրպագուների խնդրանքը, ովքեր հնարավորություն չէին ունեցել ներկա գտնվել այս համերգին տարիքային սահմանապատման պատճառով, US Armenia հեռուստաընկերությունը նախաձեռնել է եւս մեկ համերգ, այս անգամ արդեն բոլորիս կողմից սիրված Aqua Caliente-ի The Show համերգասրահում։ Լիլիթ Հովհաննիսյանը եւ Վաչե Ամարյանը անհամբերությամբ են սպասում իրենց երիտասարդ երկրպագուների հետ հանդիպմանը։ Այսօր անակնկալներով 63 օր, այսօր ունեի տեսահոլովակի պրեմիերա, ունեի նոր երգի պրեմիերա ու հանդիսատեսը հրաշալի ընդունեց։ Ինչի համար ուղղակի երջանիկ եմ, որովհետև երգը երբ որ սիրվում է դեռ չլսած ժամանակ, դեռ հիթ չդարձած ժամանակ, այդ հրաշալի է ու ուրախացնող։ Ուզում եմ ասել, որ մյուս համերգը եւս անակնկալներով լեցուն է լինելու։ Մեյլերի քանակ չկա, որ ասեմ, թե ինչքան մեյլեր ենք ստանում, որ ուզում ենք չլինի տարիքային սահմանափակում, հիմա որոշել ենք, որ չի լինելու տարիքային սահմանափակում ու լինելու է եւս մեկ համերգ։ Ես երջանիկ եմ, անհամբեր սպասում եմ ձեր հետ հանդիպմանը։ Ունիսի 3-ի համերգի տոմսերը եւս շատ արագ սպառվում են։ Շտապեք հենց հիմա ձեռք բերել տոմսերը եւ բացվի թողեք 2 ժամ ձեր բոլորի կողմից սիրված եւ հայկական հիթեր դարձած երգերը Լիլիթ Հովհաննիսյանի եւ Վաչե Ամարյանի կատարմամբ ու կնդրելու համար։ Ունիսի 3-ին եւս սպասում են անակնկալներ, կհնչեն նաեւ նոր երգեր։ Ահա այսպիսի դրամատրությամբ է Յամավա համերգասրահից հանդիսատեսը հեռանում։ Շատ լավ, շատ լավ, շատ, շատ, շատ շնորհակալ եք։ Շատ լավ, հրաշալի, հրաշալի է, շատ, շատ սիրեցինք, շատ գոհենք, շատ շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք US Armenia-ին գեղեցիկ միջոցառում կազմակերպելու համար։ Շատ լավ, գերազանց, շատ զգացված ենք, շատ ուրախաց ենք։ Հիանալի համերգ էր, բավականություն ենք ստացել մեծ։ Շատ լավ, շատ հոյակապ համերգ։ Մենք շատ լավ, շատ, շատ հաջող ստացանք, շատ ուրախ ենք, շատ լավ էր։ Շատ արտակալ, շատ գեղեցիկ համերգ էր։ Շատ շնորհակալ ենք US Armenia-ին, որ այսպեսի գեղեցիկ եւ հրաշալի համերգ կազմակերպել։ Հոյակապ, հոյակապ, լավ էր։